Նախ սկսեմ դրանից գոհ եմ իմ կատարած աշխատանքից, թե չէ, ես միշտ յուրաքանչյուր գործից հետո ասում եմ, որ ես պետք է սովորեմ, էլի տեղ ունեմ անելու, ավելի լավ անելու, հուսով եմ հաջորդը ավելի լավ կանեմ այդ մասով, իսկ ասելիքը կարծում եմ, չգիտեմ, շատ պարզ ասելիք է, չեմ ուզում այդքան մանրանամ, ասեմ ինչի ինչոց է, բայց ասելիքը պարզ է, Հայաստան, հայ, հայրենիք, սեր։ Ֆիլմում ամենաշատ կա մի կտոր, որ դուք շատ եք սիրում, որը հատված է։ Չէ, այդպիսի հատված չկա, ես բոլոր հատվածները շատ եմ սիրում, նույնիսկ այն տեսարանները, որտեղ ես չեմ երևում ու Փառք ու պատիվ են խմբին, ովքեր աշխատել են, ծայրից ծայր բոլորը նվիրված իրենց գործն են արել, որոնց շնորհիվ ֆիլմը դարձել է ֆիլմ եւ ես շատ շնորհակալ եմ իրենց, որովհետեւ առանց իրենց նվիրված աշխատանքի իմ արածը չէր երևա։ Իսկ ամենաբարդ դրվագը ձեզ համար ո՞րն էր։ Կամ ամենաէմոցիոնալ։ Ֆիլմի հենց առաջի օրվանից, երբ ես ստացել եմ հրավերը, մինչև այս պահը եւ չգիտեմ դեռ ինչքան կշարունակ այդ պահը, ինձ համար եղել է շատ դժվար, դաժան, որովհետեւ հարցեր կան, ներքին հարցեր կան, ինչպես մի անգամ արդեն ասել եմ, ինչ որ նմանություններ եմ գտնում, ինչ որ աշխարհայացքներ եմ նմանեցնում ու ես էլ այդ հարցերի պատասխանները անդադ ման եմ գալիս, անդադ ուզում եմ գուցե չգտնենք այդ հարցերի պատասխանները, բայց կարծում եմ, որ մենք սխալներ ունենք, պետք է այդ սխալները ուղղել։ Բացի աշխարհայացքներից, երբևէ մտածել եք, որ արտաքնապես նաև այդքան շատ նման եք իրեն։ Շատերը մինչև այս ֆիլմը ասում են արտաքնապես պապիկիս եմ նման, հիմա փոխվեց, հա, ես միայն ուրախ եմ։ Արձագանքը, գիտեք, այնպեսին է, որ բոլորը ասում են, ինչ նմանա քայլում, ինչ նմանա միմիկաները։ Ձայնը հատկապես շատ նման է։ Եթե կարողացել եմ դա անել, իսկ դա ես դիտմամբ չեմ արել, ես փորձել եմ ուրիշ տեսակ անել, հա, մեկին մեկ չեմ փորձել անել, որովհետև դա կնմանվեր ինչ որ տնազ անելուն կամ մուլտիպլիկացիոն ինչ որ բանի կնմանվեր, փորձել եմ մեկին մեկ չանել, այլ ընդհանրապես ներվը, տղամարդկությունը, մտածելակերպը, էությունը հասցնել հանդիսատեսին։ Մի հարց էլ, հա, տարբեր տեքստեր են հնչում ֆիլմում, հայրենիքի, Արցախի եւ այլն։ Եղել են տեքստեր, որոնց հետ դուք ինքներդ հաշտ չեք եղել։ Դուք հաշտ եք ձեր հենց այս կերպարի հետ ամբողջությամբ։ Ես երբեք ինչ հիշում եմ իմ ստեղծագործական կյանքը, ես այտենց հաշտ ու խաղաղ չի անցել իմ կյանքը, միշտ ինչ որ վիճել եմ շատ բաների հետ, միշտ չեմ համակերպվել, միշտ ինչ որ մի բան ուզեցել եմ դեպի լավը փոխել։ Կարծում եմ դա ինչ որ բնավորության գիծ է, որ իմ ընտանիքից եմ ժառանգել ու երևի մինչև վերջ այդպես էլ կմնա, ոչ թե երևի, այլ հաստատ։ Իսկ հայրենիքը ձեր համար ինչ է։ Հայրենիքը դա չգիտեմ, հայրենիքը Աստված է։ Ես այդպես եմ։ Նույնը։ Անկախությունը դա ոնց կարելի է անկախության մասին խոսել։ Դա նույնն է, ոնց որ ասես ծնողներիդ ինչքան ես սիրում։ Իսկ Արցախը։ Նմանապես, իհարկե։ Ինչու վերջին սպարապետը։ Հորետեսական բան է, ինչու վերջին, մենք էլի պիտի սպարապետներ։ Բայց ես վստահ եմ, որ դուք այդ հարցը արդեն տվել եք եւ ստացել եք պատասխան։ Այդ երևի արդեն սցենարի հեղինակին նկատի ունեն, որ 20-րդ դարի վերջին սպարապետը, որովհետեւ 2 ամիս էր մնացել, որ 21-րդ դար թեվակողենք։ Բայց ֆիլմում ինձ շատ դուր է գալիս այդ արտահայտությունը, որ ասում եմ մենք միշտ դռները բացել ենք ու ասել ենք, այս մեր տունն է, արի մեզ սպանի, արի մեզ կեր, մեր բարիքը, ու եթե ինչ-որ մի խել առել որոշել է դիմադրել ու ինչ-որ բան անել, մեր ձեռով հերն անիծել ենք։ Երևի այդ միակ բանն է, որ ոչ թե կուզեի փոխվեր, այլ կուզեի չլիներ, կուզեի ուրիշ տեսակ մի քիչ մենք մտածենք, որովհետև մենք մեզ շատ ենք թերագնահատում, այս վերջերը շատ եմ նկատում, կամ մենք մեզ թերագնահատում ենք շատ, կամ գերագնահատում ենք շատ, ես կողմնակից եմ, որ ճիշտ մենք գնահատենք, մենք ով ենք, ինչ տեսակ մարդ ենք, ինչ տեսակ գեն ենք, ինչ տեսակ մարդ ենք եղել անցյալում, ինչ ենք ուզում լինել ապագայում, ինչ տեսակ։ Ես կուզեմ այդ հարցերը մշակույթի տեսքով նաև տրվի,
եւ հարցերը եւ լուծումները, որովհետեւ տեսողականն է, այս արվեստը ավելի շուտ է մարդկանց գրավում, քան դպրոցներում կամ, չգիտեմ, ինչ-որ հիմա մանավանդ երիտասարդներին ստիպես ինչ-որ բան կարդան։ Եվ այսպիսի հրաշալի առիթներ, որ շատ լինեն, որովհետեւ մենք շատ ունենք արժանի մարդիկ, որոնց մասին երևի շատ քչերս ենք լսել, որոնք այս երկրի համար կյանք են տվել։ Կյանք են տվել չվայելելով ոչ խնջույքներ, ոչ երեխաների բերկրություն, ոչ ինչ-որ շքեղ կյանք, այլ ուղղակի ինձ կյանքը տվել են։ Ես կարծում եմ, որ իմ ձայնը կլսեն ու եթե իհարկե իմ ասում են, չէ, պահանջ, եթե լինի կանենք, ես խնդրում եմ թող լինի պահանջ։ Իսկ այս էպիկական կերպար է սա եւ ուզում եմ իմանալ օրինակ այդ բառերը, այդ խոսքերը, իր կերպարը Վազգենի ձեզ հետագայում ապրելու ուղղորդող կամ չգիտեմ, միշտ պիտի զգուշ լինեք, ինձ թվում է, որովհետեւ Դուք ուզում եք ասել, որ հա, ես եթե խաղացել եմ այս կերպարը, այլևս կյանքում չեմ կարող ուրիշ բաներ անել կամ ասել, մտածել։ Սկզբունքները մշտապես պիտի ձեզ հետ լինեն իմ կարծիքով։ Գիտեք, այդ սկզբունքները ես մեր տանն եմ լսել, տեսել, այդպես մեծացել եմ, եթե իհարկե հետևել եք իմ կարիերային, հա, այսպես կարելի է ասել։ Այդ նույն բաները լսել եմ իմ պապից։ Այդ նույն բանը իմ հայրը ականատես է եղել ոնց որ Սունդուկյան թատրոնի գեղարվեստական ղեկավարի սենյակում, երբ Վազգենը Խորեն Աբրահամյանին ասել է ես քո Սարոյան եղբայրների Գևորգի կերպարով եմ մեծացել վարպետ։ Այդ ամենը չէ, այնպես որ երևի պատահականություն է կամ պատահականություն չի, չգիտեմ, բայց տեսեք արվեստը ինչ ուժ ունի։ Այսպիսի հանճարեղ մարդիկ մշակույթով են ձեռք բերել մի ուրիշ հանճարի խաղացածից։ Եվ կարծում եմ մեր հաղթանակների գլխավոր պտուղը դա պետք է լինի, թե ինչ մշակույթ, ինչ արվեստ ենք տալիս սերունդներին, ում են նայում, ում են ուզում նմանվեն։ Դուշման Վարդանը, Մոնթեն, Վազգենը ու էլի շատ նվիրյալ տղերք, ինչի վրա են մեծացել դաստիարակվել։ Սովետական ֆիլմերի, որոնք քարոզում էին ֆաշիզմի վերջը, սովետական ֆիլմերի, որոնք քարոզում էին հայրենիքի համար արուն թափել, հայրենիքի համար զոհվել, հայրենիքի համար հաղթել։ Իսկ մենք ոնց որ այդ տեսակի ֆիլմեր չունենք։ Դրա համար նայում ես իրենց 24-25 տարեկան տղերք են, բայց ինչ հասուն ու իմ գիտեն ինչ են ուզում անել։ Իսկ այս ֆիլմը ինչ է կարծում, ազդեցություն կունենա այն սերնդի վրա, որը գաղտնիք չի, որ հիմա մենք ապատիկ վիճակում ենք, բարոյահոգեբանական անկում է ապրում։ Ես շատ սիրում եմ, շատ հարգում եմ, շատ գնահատում եմ մեր սերունդը, մեզնից փոքրերին, եկող սերունդներին, որովհետև նրանցից շատ-շատերին բախտավիճակվում ինձ դպրոցներում գնալ, նրանց հետ անհատապես շփվել, որպես հարց ու պատասխան, այսպես, որպես ուղղակի նկարվել նրանց հետ, դպրոցներ շատ եմ այցելում ու կարող եմ ասել, որ հիանալի սերունդ ունենք։ Ու այդ սերունդին պետք է լավ նյութ, լավ կերակուր, ինչը փորձում ենք, մեկ-մեկ երևի ստացվում է մեզ նրանց տալ այդ կերակուրը, որ նրանք ուղղակի իմանան իրենց պատմությունը։ Մենք նրանց ոչ հրահրում ենք ինչ-որ մի բանի, ոչ ասում ենք, այլ դու էլ պետք է այսպես լինես, ոչ ոք չի կարող այսպես լինել։ Ոչ ես, ոչ դուք, ոչ մնացածը։ Այլ ուղղակի ասում ենք, իմացեք ձեր պատմությունը։ Ու ես էլի առիթներ ա եղել խոսելու, որ ասել եմ շատ կուզենամ, որ մեր միջնադարը, մեր նախնադարը, մեր դրա մասին ֆիլմեր նկարահանվել, որովհետև մեր ամենահին կերպարները ֆիլմի տեսքով որ ունենք, դա Եղեռնից մազապուրծ եղած Արուն Լվիկ մարդիկ են, որը ես չեմ ուզում այլևս տեսնել։ Ես ուզում եմ տեսնել 7-րդ դարի հայը ինչ տեսակ է էկրաններից։ Ինչ է երգում, ինչ է ուտում, ոնց է աշխարհին վերաբերում, ոնց է հողը սիրում, 11-րդ դարը, մեր թվարկությունից առաջ 5-րդ դարը, այդպիսի ֆիլմեր եմ ուզում տեսնել։ Այդ որ մենք մի քիչ մեզ ճանաչենք ուղղակի, որ ասեն ինչ կոստյում է կրել, ինչ է հագել, ուղղակի իմանանք ինչ տեսակ է եղել հայը։ Բացի այդ դա նաև կմարմնավորի մեր ժամանակների այսօրվա հերոսին։ Գուցեև Մեր ժամանակների հերոսի կարիք ունենք։ Ես կարծում եմ այն տղերքը, ովքեր հիմա սահմանին են ու եղել են սահմանին ու ովքեր հենց այնպես վեր են կացի գնացեն, բոլորը այդպիսի տղերք են, բոլորը հերոսներ են։ Ձեր էմոցիաները բառերով եթե փորձեք Շատ դժվար է հիմա չգիտեմ նախ ավելի հանգիստ եք, քան մինչ։ Հա, հիմա մի քիչ ավելի հանգիստ եմ, թեկուզ այսքան տեսախցիկ աշխատում եմ այսքան խոսափողներով, այդքան անհանգիստ չեմ, ինչքան ֆիլմի սկզբից էր։
Բայց չգիտեմ, մնացածը երևի թողնեմ ձեր դատին, գուցե ինչ որ մարդիկ գտնվեն, ինչ որ բաներ կման գան, կգտնեն, գուցե մարդիկ ուղղակի կասեն ապրեք, որ այսպեսի գործ է արվել, կարևոր գործ է։ Մարդիկ կլինեն շատ կինո քննադատորեն կվերաբերվեն եւ ինչ որ բաներ կասեն։ Ինձ համար դրանք այդքան էական չեն։ Կարևորը որ կա այս ստեղծագործությունը, որ այլևս պատմություն է ու մեզ հիշացնում է ինչ որ բաներ մեր անցյալից, մեր սխալները, մեր ուժը, մեր սխալների վրա սովորել փորձելը։